Շնորհակալություն, անչափ կարևոր նախագիծ են քննարկում։ Պարոն Վարդավանյան, շատ հստակ ներկայացրեցիք հիմնավորումները եւ այն դեպքերը, որոնց վերաբերելի է այս իրավական կարգավորումը, բայց ես իմ հարցը փոքրինչ այլ դիտանկյունից փորձեմ ձևակերպել։ Ինչ կարող եք ասել այն դեպքերի մասին, երբ օրինակ բարձրաստիճան պաշտոնյաները ընդունում են, որ խախտվել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, միևնույն ժամանակ դրսևորում են հանցավոր անգործություն, և չեն վերականգնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, կամ օրինակ հնչում են հայտարարություններ Սև լճի մասով, որ ինչ է 30%-ի համար կռիվ պետք է տանք, կամ վերջերս Կապանի ներքին հանդ բնակավայրում ադրբեջանցիների առաջխաղացումից հետո Պաշտպանության նախարարությունը փորձել է որոշակի իրազեկում իրականացնել և ըստ էության ընդունել է, որ ադրբեջանցիները եկել և տեղակայվել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Այսինքն, ուղղակի իրազեկման ֆունկցիա են իրականացնում և ոչ մի խոսք, որ Հայաստանի Հանրապետության օկուպացված սուվերեն տարածքը պետք է վերականգնվի։ Այս դեպքերի մասով ինչ կարող եք ասել։ Շահակալություն արձի համար, Տիկին Գրիգորյան, տեսեք, եթե մանրակրկիտ փորձենք իրավական տեսանկյունից վերլուծել, այն փաստը, որ օկուպացիայի որակումը տրվում է, տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետության կասկածի տակ չի դրվում, այս հոդվացի գործողության տիրույթում չի հայտնվում։ Բայց մյուս կողմից, այս փոքրիկ, իրապես, որի կարիքը կարծում եմ երբեք չպետք է լիներ, բայց ինչև է, այս փոքրիկ էքսկուրսը կատարենք, սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վրա անգործության ֆունկցիա երբեք չի դնում։ Նույնիսկ շատ այսպես ցավով սա ֆիքսենք, հա, նույնիսկ եթե դրա հակառակ կողմը լինում է կոնկրետ զինվորական գործողությունը, կոնկրետ զինված ուժերի գործողությունը ու դրանով հնարավոր բոլոր ռիսկերը, որտեղ պարզ է, չէ, բոլորս էլ խաղաղությանը դեմ չենք, բայց զինված ուժերը ունեն մեկ գործառույթ. ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, չեզոքացնել թշնամու որևէ մի գործողություն ուղղված մեր ինքնիշխանությանը, անգործության գործառույթը շարունակ։ Շնորհակալություն, եկեք հետևյալ կերպել հա ֆիքսենք նորից։ Ի վերջո, սա կարելի ասել մի ինչ-որ իմաստով թեմայից շեղվում է, բայց մյուս կողմից էլ փոխկապակցված է։ Երբ մենք բոլորս գիտակցում ենք, որ մեր տարածքային ամբողջականությունը կամ դրա նույնիսկ ամենափոքր մասը սրբազան արժեք է, երբեք սակարկման ենթակա չէ, նույնիսկ ցանկացած իրավիճակում, ապա մենք հասկանում ենք նաև, որ դրանով մեր ազդակը հանրությանը, ծնողներին, բարեկամներին, զինվորների լինում է շատ հստակ, որովհետև նորից մենք կարող ենք ունենալ չափազանց նոր մեծ փոքր միջին սպառնալիքներ։ Մեր զինված ուժերը ունեն թե այն կարողությունը, թե այն ուժը, թե այն փորձառությունը, ի վերջո մենք տեսել ենք, թե մենք ինչ հերոսներ ունենք, ու նման պայմաններում խոսել նրա մասին, որ զինված ուժերը իրենց գործողությունը, սահմանադրական առաքելությունը չեն կարող կատարել, ես դա աբսուրդային եմ համարում, ու նաև աբսուրդային եմ համարում ցանկացած իրավիճակ, երբ զինված ուժերը դիրքավորվեն անգործության տիրույթում, չունեն այդ հնարավորությունը, իդեպ։ Սահմանադիրը, հայ ժողովուրդը նման լիազորություն չի տվել։ Շնորհակալություն։